Ամիսների դադարից հետո Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց լեզվի կոմիտեի նախագահ Դավիթ Գյուրջինյանը։ Դավիթ Գյուրջինյանը եւ կրթության նախարար Ժաննա Անդրեասյանը բազմաթիվ ոստիկանների ուղեկցությամբ մտան այս դահլիճ, որտեղ դասախոսական կազմն է հավաքված եւ այս պահին ընթանում է հարցու-պատասխանը։ Գյուրջինյանին ոստիկանների ներկայությամբ Ժաննա Անդրեասյանը ներկայացնում է դասախոսական կազմին։ Բրյուսովի ուսանողները դեմ են, որ կառավարությունը շրջանցի ռեկտորի ընտրության արդյունքներն ու, ինչպես իրենք են ասում, սեփական թեկնածուին ղեկավար կարգի։ Մենք անում ենք դասադուլ, վաղնել ենք անում դասադուլ։ Համալսարանի մեծամասնությունը պարոն Գյուրջինյանին ռեկտորի պաշտոնում չի ցանկանում տեսնել։ Կրթության նախարարն ու ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարն այս արտառոց պաշտպանությամբ էին բու հասել, քանի որ ուսանողներն առավոտվանից դասադուլ են սկսել, համարում են, որ նշանակումը ապորինի է, այն չի քննարկվել բուհի դասախոսների ու ուսանողների հետ։ Մենք ընդհանրապես պահանջում ենք, որ մեզնից թաքուն գաղտագողի ոչ մի գործընթաց չիրականացվի։ Դավիթ Գյուրջինյանը 4 ամիս առաջ այստեղ պայքարում էր ռեկտորի պաշտոնի համար, բայց պարտվեց, 4 ձայնով զիջեց գործող ռեկտոր Կարինե Հարությունյանին։ Քվեարկության արդյունքներից հետո պաշտոններից ազատվեցին հոգաբարձուների խորհրդի նախագահն ու կրթության նախարարը, չհաստատվեցին քվեարկության արդյունքները, իրավական գործընթաց սկսվեց, կառավարությունը խորհուրդը լուծարեց, կասեցվեց ընտրված ռեկտորի նշանակումը։ Ես բավական դիմացկուն եմ, չնայած իմ տարիքին, այսօր շարարկում էի, որ ինչու է այդ տարիքի մարդը գալիս այստեղ, ես բավական երիտասարդ եմ, 60 տարեկան, և գալիս եմ եռանդով աշխատելու, կուզենամ, որ դուք էլ եռանդով աշխատեք։ Կրթության նախարարության ենթակա լեզվի կոմիտեի ղեկավար Գյուրջինյանն այսօր նշանակվեց արդարադատության նախարարի ձևավորած խորհրդով, որտեղ ոչ մի բրյուսովական չկա, նախագահը կրթության նախարար Ժաննա Անդրեասյանն է, անդամները արդարադատության փոխնախարարն ու վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալը։ Մենք ներկայացրել ենք պարոն Գյուրջինյանի թեկնածությունը, որը շատ տրամաբանական եմ համարում, և համարում եմ տրամաբանական գործընթացի հետևանք, որտեղ պարոն Գյուրջինյանը ուհի համար նոր մարդ չի, ինք ունի այստեղ ավելի քան 2 տասնյակ տարիների աշխատանքի փորձ։ Այստեղ եկածների մեծ մասը ես զգում եմ, որ հարգանքից և համակրանքից ելնելով է եկել նաև այս կայացրած որոշման արդիվ։ Ըմբռնումով եմ մոտենում, որ ոմանք դժգոհ են, դա բնական է։ Ուսանողներն ու պրոռեկտորը պնդում են, թե իշխանությունն ամեն գնով նշանակեց Գյուրջինյանին, որ միավորի ֆիզկուլտ ինստիտուտը, մանկավարժականն ու Բրյուսովը, ինչի դեմ իրենք պայքարում են։ Գյուրջինյանը բացատրեց, թե միավորումը կառավարության նախագիծն է, իսկ մեղադրանքը, թե նպատակ ունի լուծարել բուհը, կեղծ է։ Մեջբերումներ եմ անում, Գյուրջինյանը գալիս է լուծարելու Բրյուսովի համալսարանը։ Գյուրջինյանը չի ուզենա դա անել նաև անձնական դրդապատճառներով։ Իմ աղջիկները 2 դուստրը ավարտել են այս համալսարանը։ Պիտի ասեն, որ ավարտել են մի բուհ, որը փակվեց, լուծարվեց և դա իրենց հոր ձեռքով արվեց, դա անմտություն է։ Մինչ այս ռեկտորի պարտականությունները կատարում էր պրոռեկտոր Ցոլակ Ակոպյանը։ Հանդիպումը թեժանում էր հատկապես նրա ու նախարարի երկխոսության ժամանակ։ Ակոպյանը համարում էր, որ նախարարը խախտել է իր իսկ փոխած կանոնադրությունը, որով մինչև նոր ընտրությունները պարտականությունները պետք է կատարեր պրոռեկտորը։ Ինչու այս կանոնադրությունը շրջանցեցին, հարցնում էր նա ու սպառնում, որ դատարանում կվիճարկի հարցը։ Ես վաղ ինքս պատրաստվում եմ դատական հայց ներկայացնել, ես բացասեմ, որտեղ այս պահին խախտվեց իմ իրավունքը, որտեղ կանոնադրության համաձայն ես պետք է կատարեի պարտականությունը մինչև ռեկտորի մրցույթի հանցկացումը, փակագծում հաստատում, այսինքն մինչև կառավարության հաստատում։ Ժաննա Անդրեասյանը պարզաբանում էր, թե ստիպված են կանոնադրությունը փոխել, որ չխաթարվի բուհի բնականոն աշխատանքը, նա էլ պրոռեկտորին հակադարձում էր սպասվող դատական հայցերով։ Եվ ինչպես դուք եք պատրաստվում ստուգել մեր կայացրած որոշման իրավաչափությունը, վստահ եղեք, որ մենք էլ շատ մանրազնին նայելու ենք այս ընթացքում, բուհի ներսում, ամենատարբեր գործընթացներում
իրականացված, կայացված որոշումների, հրամանների, կարգադրությունների իրավաչափությունը։ Դռներից դուրս հավաքված ուսանողները նիստին չէին կարողանում հետևել, դահլիճում տեղ չկար։ Նրանք պնդում էին, թե չեն հաշտվի այս նշանակման հետ։ Ընտրությունների արդյունքներով հաստատվեցին, որ Գյուրջինյանը չէր Բրյուսովում ցանկալի թեկնածուն։ Ասում էին ուսանողներն ու խոստանում պայքարը դասադուլը շարունակել։ Դասադուլը շարունակելու ենք այնքան ժամանակ, մինչև կառավարության նախարարության ներկայացուցիչները պատշաճ վերաբերմունք չցուցաբերեն մեր հանդեպ։ Այս պայքարը նրա դեմ չէ, այլ խնդիրը նրանում է, որ որոշումները կայացվում են փակ դռների հետևում, գաղտնի ստորագրություններով, գաղտնի որոշումներով։ Մեր խնդիրն այն է, որ ռեկտորի ընտրությունը կայանա մեր իմացությամբ, մեր գիտակցությամբ։ Վերընտրված ռեկտորն էլ ձեռքերը ծալած չի նստել։ Նա էլ է դիմել դատարան ու պահանջում է կառավարությունը հաստատի դեկտեմբերի 9-ի ընտրության արդյունքները։